Երկրի թիվ 1 talk show-ի ժամը եկել է, սա կիսաբաց լուսաբուտներն է բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մարիան ու Հունանը տարիներ առաջ հանդիպեցին և կարճ ժամանակ անց որոշում կայացրեցին լինել հավերժ միասին։ Դե նպատակ չունեի ամուսնանալու, նպատակ ունեի սովորելու, բայց դե ամուսնացել եմ, փախցրել եմ տարելա, ամուսնացել եմ, շատ երջանիկ եմ, փարքասու։ Հունանի հետ պատահած ավտովթարը փոխեց ոչ միայն նրա, այլև 7 երեխաների առօրյան ու սոցիալական վիճակը։ Ամուսինս գնացել էր սարխոտ բերելու, բայց զիլը շուռ եկավ, ընկել էր ձորը, 7 օր կոմայի մեջ մնաց, կարելի ասել հուշ չէին տալիս։ Հունանի անլուծելի դարձած առողջական խնդիրները օրորի խորանում և անհաղթահարելի են թվում ընտանիքի համար։ Քանի որ ամուսինս ունի առողջական խնդիրներ, իր աշխատանքում օգնում են երեխեքս։ 7 անչափահաս երեխաների առօրյայի կենցաղային խնդիրների, երբեմն դպրոց չգնալու պատճառների ու Հունանի առողջական վիճակի մասին երկրի թիվ 1 talk show-ի դաղավարում։ Ուժերը մեկտեղ, կիսաբաց լուսամուտներից ներս։ 16 տարվա համատեղ կյանքում ընտանիքում դժվարությունները միշտ էլ եղել են, նրանք միասին են փորձել հաղթահարել բոլորը, այս դեպքում արդեն միացել են նաև երեխաները։ Այսօր մեր տաղավար առաջինը գալիս է Մարիա Մանուչարյանը, դիմավորենք։ Բարի երեկո, 18-ում կարծես որոշումը չկար, բայց փաստը եղավ ամուսնանալու, ինչու։ Հունան եկավ մեր տուն, իմ մորքուրի փեսեն բերեց, ծանոթացրեց։ Ես սկզբից իրան ձաձեի ասում, ճիշտ ասած, որտեղ ինքը տարիքով մեծ էր թվում։ Դու նայես, դու գնաց եկավ, սկսեցինք մտերմանալ, մի օր էլ տարավ իրան տուն, էլ չթողեց։ Ինչքան է ձեր տարիքային տարբերությունը, որ դուք իրեն… 10 տարի է, Մարիա։ Ուղղակի մեծ էր երևում։ Իսկ ինչու դա այդ ներեղություն արտահայտությանս մեջ բերում եմ ձեզ, ձաձյան ձեզ տարավ իր տուն։ Դե արդեն դրանից հետո ահագին ժամանակ գնաց, եկավ, շփվեցինք, երեմի 2-3 ամիս։ Ահա։ Արդեն գիտե ինչի համար է գալիս, ասել էր, արդեն կարելի ասել մտքի ծերով կար, համաձայն էի, բայց չէի ուզում այդքան շուտ ամուսնանալ, որովհետև միտք ունեի սովորելու։ Դա մի անգամ էլ գնացինք իրանց տուն, բայց չթողեց կամ։ Չթողեց, ինչ կապել է ինձ ես տանը։ Փախցրեց, էլի կարելի ասել։ Ահա։ Տարավ էլ չեկա, վերջ։ Մեր ուղիղ հարցին ձեր ամուսինը փախցնելու վերաբերյալ պատասխանեց, որ դուք եք իրեն փախցրել։ Տեսնենք արդյոք նույնը կասի այստեղ թե ոչ։ Հունան Մուշեղյանն է մեր տաղավար գալիս, դիմավորեք։ Համեցեք։ Բարի երեկո Հունան, համեցեք խնդրեմ, Մարիան ձեր առաջին կինը չէ, որ երրորդն է։ Երկրորդ։ Առաջին ամուսնությունը ինչու է հաջող եղել, ինչու է կարող։ Առաջին ճիշտ ասած ամուսնացա գնացի բանակ, իրան խելոք չպահեց, բանակից ասրեմ թե եթե իրան ստում։ Այդ խելոք չպահելու փակագծերը եթե բացենք ինչ նկատի ունեք։ Մանգալացեղ։ Ձեր ծնողների հետ է ապրել։ Հա։ Ու ձեր ծնողների աչքի առաջ է դա եղել։ Չէ, դա մերս որ ծնողս քնածել է, գիշեր էլ է քնածել։ Ահա։ Էլ է տեսել է, խաբար արեց ընձի։ Ասենք ասի, որ այդ ձևը չթողեք։ Ձեզով ասաց այդ փաստը։ Մերս։ Ձեր մայրը։ Մերս։ Հավանաբար տեսել էր կամ իրեն ասել էր։ Դա գիշերը ինչ իրավունք ունի լնիտոս։ Ձեր մայրը տեսել է, որ կինը դուրս է գալիս տանից։ Հա, էլ է տեսել, գնացել ավտոյան, ասել գնացել։ Իսկ հետո ի՞նչ պատճառաբանեց ասելով, ինչի համար էր ըստ իրեն դուրս եկել։ Ասաց ընկեր ունեմ, գնացել եմ։ Ասաց գնացել եմ, գնա քորտուն։ Իսկ ինչքան ժամանակ եք ամուսնացած եղել եւ գնացել բանակ։ Մի 2 ամիս։ Ահա։ Իսկ ըստ ձեզ դա կարելի, ես իհարկե չեմ արդարացնում ձեր կնոջ պահվածքը բացարձակ, բայց որքանով է ճիշտ ամուսնանալ 2 տարով թողել կնոջը ինչ որ մեկի հսկողության տակ, անկախ նրանից, որ դա ծնողն է, եւ վստահ լինել, որ նա ընդունում է դա։ Գիտեր, որ բանակ էիք գնալու։ Հա։ Բայց հաճախ են նման բաներ արել, պարոն Մուրադյան, հատկապես առաջներում, եւ անգամ մտածված են արել, որպեսզի երեխա ունենան եւ շուտ բանակից զորացրվեն։ Այստեղ մի հատ հարց է ինձ, ես 5 րոպեա տանջում։ Ինչ կապ ունի ամուսնանալը ուսում չստանալու հետ։ Դուք ասում եք ուզում էի սովորել,
Բայց ամուսնացա, ես ինչքանով ինձ եմ հիշում սովորելիս, դա տևում էր առավոտյան 9-ից մինչև ցերեկը, հետո ազատ է, այսինքն ինչ դեր խանգարում, ես կարծում եմ… Չամուսնացաք, պարոն Նուրիջանյան… Ինչպես… Բայց չամուսնացաք… Ես մյուս ծայրահեղությունն ա, ու մեկ ժամանակ, բայց չամուսնացաք… Բայց ամեն դեպքում տեսեք… Եվ առավելևս այդ ընթացքում երեխաներ չունեցաք, տղամարդ եք, կերակրելու խնդիր չու… Ես հասկանում եմ ձեր ինձ համար դա հարգելի պատճառ չի, ամուսնացա չսովորեց, ինձ թվում ա ուղղակի ամուսինը չի թողել տնից դուրս գա, նախորդ փորձից ելնելով, չէ… Ու ահա արդյունքը, կա երիտասարդ կին, ով երազել է սովորել, սակայն չի սովորել։ Ինչու՞ չեք թողել, որ սովորի կինը։ Գիտեիք, որ ուզում է սովորի, գանք այդտեղից։ Հա, գիտեի, բայց աներս էլ համաձայն չէր, էլի։ Դուք էլ համաձայն չէիք։ Չէ։ Ձեր հայրը համաձայն չէ։ Պապաս համաձայն չէ, ես ուրիշ ոլորտում եմ ուզում սովորեի։ Որ ոլորտում։ Ես ռազմական եմ ուզում սովորեի։ Պապաս համաձայն չէ։ Իրականում այդ ոլորտում հրաշալի կին մասնագետներ կան եւ հենց կնոջ նրբանկատության խորաթափանցյան կարիք այդ ոլորտում կա։ Եվ երևի թե պարոն Հունան, մի քիչ մտածեք այլակերպորեն, աներոջ դրվածքն է հաղթահարեք եւ բազմազավակ կնոջ ուսումը մեր երկրում շատ հեշտացված է։ Ինչու՞ չէիք ուզում որ սովորել, ի՞նչ էր փոխվելու, եթե աներոջը մի կողմ դնենք։ Կինն արդեն ձերն էր։ Նա ձեր կողակիցներ։ Բտան գործեր են։ Այսինքն դուք տնային տնտեսուհի եք բերում, ոչ թե կին, որը կարող է այլ ոլորտներում նաև հաջողություն ունենալ։ Դա գործեր աներ, տունն գործաներ, ոչ թե դեր դասիկ էր։ Բացառում եք, որ դուք կարող էիք օգնել գոնե սկզբնական շրջանում, որպեսզի նա հասներ իր երազանքին։ Ինձ համար սերը, պարոն Հունան, նվիրվածությունը, նաև նրա մեջ է, երբ տղամարդը եւ նույն ձևի կինը նպաստում է զույգի երազանքների իրականացմանը։ Պատկերացրեք, մանկան երազանքը մեծահասակ տարիքում չի իրականանում։ Ինձ համար նա էլ ավելի լավը թերևս լինել չի կարող, որովհետև դա նրա կիսատությունն է։ Մենք ամեն դեպքում բոլորս միասին ձեզ խրախուսելու ենք, որ այստեղից դուրս գանք եւ զբաղվենք նրա կրթությամբ։ Անցյալում ցավոք մենք որևէ հնարավորություն չունենք ինչ որ բան փոխելու, բայց ներկայում կարող ենք։ Ձեր ընտանիքը ի սկզբանե դժվարություններով ստեղծվել է, բայց դուք այդ դժվարությունների մեջ համարձակություն եք ունեցել 7 երեխայի ծնող դառնալու։ Դժվարություններ նախ եւ առաջ նկատի ունեմ կենցաղային պայմանները։ Դուք տուն չեք ունեցել, անընդհատ փոխել եք տարածաշրջաններ եւ նույնիսկ հիմա սեփական տանիք չունեք, պատերն ունեք, բայց տանիքը չունեք։ Եկեք տեսնենք այն պայմանները, որտեղ այսօր Գեղարքունիքի մարզում Արփունք գյուղում ապրում է այս ընտանիքը։ 6 տարի է մնում ենք ստեղ այս գյուղում։ Այս զալը բաժանել ենք երկու մասի զանավեսկեքով, որովհետև այնտեղ քնում ենք, այստեղ նստում ենք, այստեղ քնում ենք, այստեղ երեխեքս են քնում, այնտեղ մենք ենք քնում։ Այս պատը խոնավա, ահավոր ձևի։ Ինքը լրիվ թափվել է, միջևերջ տենց այս էլ, միջև այնտեղ է սելաֆան այնքան որ մի ձև դրել ենք, որ այնտեղից առ օդ բան չգա։ Այստեղ կաթում է, գրիշը որան ձևները գալիս է, այս մասից կաթում է ահավոր։ Այստեղ պատուհանները կոտրված ամենք պրոստը սելաֆան բան ենք խփել, որ բան չանի, քամի չգա։ Այստեղ համ կուխնի է, համ միջանցքա, այստեղ ջուր չկա, աման երեխեք այստեղ են հաց ստում, ստոլերը քանդված է, պատալոկի ծահավոր կաթում է, որ անձրևա գալիս, շատ անհարմար է, որ տանը ջուր չկա, ջուրը դուրսնա։ Այս երեխեքի սենյակն աստեղ մենակ ամառն են կարողանում քնել, ձմեռը չեն կարողանում, որովհետև շատ ցուրտ է։ Այս երեխեքի սպահարանն է, մասի աղջիկներն են դասավորել։ Շորերը ցալում եմ, ստեղ դնում եմ, ուղակես մի քիչ սարքի վիճակում չի։ Այստեղով գարցենք, մտնում ենք սենյակ։ Մի քիչ էստի շատ վտանգավոր է, ամուսինս փայտեր է դրել, որ կրիշը չնստի, որտեղ ինքը լրիվ քանդվում է։ Ահավոր վիճակ է։ Քանի որ բաղնիկ չունենք, երեխեքի ստեղ եմ դնում, տաշտը դնում եմ, լողացնում եմ։ Սա ի՞նչ տուն է։ Դա Արևանից տունն է։ Արևանից գնացել է բուրեղաբան, այդ տունն տվեր էր քվորան, որ ձեր չտան, դե հետևն մեր տուններ էլի, փոքր տուններ, ասենք մենք մնանք էլի, նայենք միջև տնանք ինչ է կլնի, հետև տվեց մեզի։ Որքան ժամանակ է, որ այս տարածքում եք ապրում։ 6 տարի։ Հարևան ասելով նշանակում է դուք կողքին ունեք ձեր տունը։ Հա։ Դրա հետևը մենք ունենք տուն։ Այս փոքր է, էլի։ Փոքր սենյակ էր, մենք այնտեղ մի տարի մնացել ենք։ Ահա։ Մի տարի հետո իմ տալի աղջիկը մնում էր այդտեղ, ինքը տուն առավ, տեղափոխվեց։ Իսկ այդ տունը ընդհանրապես ուրիշի տուն է, իմ տալի աղջիկն էլ ուրիշի տանն էր նստում։
Ինքը տեղից տեղա Չէ։ Վարձ չեք տա։ Չէ, հա։ Ինքը տեղափոխվեց, որ դե արդեն ընտանիքս մեծ էր, ես տեղափոխվեցի այդ տուն, այդ տան տիրոջ հետ խոսացինք, ասաց խնդիր չկա։ Եկանք այդ տուն, ես 6 տարի մնում ենք այդ տանը։ Այսինքն դուք ունեք տուն, որը պարզապես փոքր է ձեզ համար։ Փոքր է, կիսակառույցա։ Փոքր չէ։ Տունն ասվածն ընդամենը պատեր են, որը նույնիսկ չունի տանիք։ Եկեք միասին նայենք, թե ինչի մասին է խոսքը։ Ընտանիքի իդեպ իր միջոցներով է ձեռք բերել այս տարածքը, այդ պատերը։ Այս տունն առել են կիսակառույցենքն առել են 2013 թվականին, հույս ունենալով, որ կարողանանք ծածկենք, կառուցենք, մեր սեփական ունենանք, բայց չկարողացանք։ Այստեղ նախատեսել էինք զալ լինի, երկու հատ մնջարան լինի, ջուրը կա, հողամասն ունենք, գոմն ունենք այստեղ։ Էսի այդ տան գոմնա, սկզբի մի տարին որ եկել էինք, էսի առել ենք, ստեղ ենք մնացել մի տարի, միջև զգացինք, որ էլ հնարավոր չի, քանդվում է, այլ հնարավոր չէր ստեղ մնալը, վտանգավոր էր, ուրիշ տուն, դե ազատեցին, գնացինք այդ տունը մնացինք։ Այս մի սենյակում ապրել ենք 8 հոգով, ստեղ առաջ պոլ կար, այդ պոլը մենք ենք քանդվել, որովհետև անձրևն էր, որ գալիս էր, ինքը փթում էր, նույնիսկ կրիշն էինք ուզում քանդենք, հավաքենք նորից, այնել ամուսնուս այդ վիճակից դուրս ելնելով չկարողացանք։ Ստեղ մենք ունենք երկու միմյանց խանգարող երևույթ, առաջինը դա են լավ դրական հոգևոր արժեքներն են, որոնք բոլորը ունեն, չէ՞, 7 որթով սեղան նստել, ինչպես որ այս դեպքում զույգը։ Մյուս կողմից այն իրականությունն է, որտեղ որ մենք ապրում ենք բոլորս, կենցաղային նյութական, չէ՞, մենք նյութական աշխարհում ենք ապրում։ Բախվում են իրար ու խնդիրներ են առաջանում։ Հիմա այս դեպքում շատ գովելի է, որ կա հույս, չէ՞, դուք ասեցիք, հույս ունենք, որ կսարքենք, կկառուցենք, բայց հույսը միայն քիչ է, պետք է լինի հեռանկար, շանսեր, նախադրյալներ, չէ՞։ Այս դեպքում եթե ինչ-որ մեկը ձեզ խորհուրդ տա, որ գիտեք, կարող եք այսքան երիտասարդ տարիքում դեռևս սահմանափակվել, ենթադրենք երկու երեխայով, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, յոթերորդը ունենալ, երբ որ արդեն տունը կկառուցեիք, մի քիչ պայմանները բարելավեր, ստեղ դժվար է հասկանալ, ով է ճիշտ, ով է սխալ, հասկանում եք։ Բայց ամեն դեպքում մենք ունենք չքննարկվող արժեք, դա երեխաներն են, եւ իրականում ընտանիքի պլանավորումը շատ կարեւոր եւ առողջ երևույթ է, բայց փաստը կա։ Բայց դա արդեն իսկ քննարկվող արժեք է դառնում, չէ՞։ Հաջորդի, ոչ թե դեպքում շատ գեղեցիկ է հնչում 7 երեխա, բայց այնուամենայնիվ 7 երեխան պետք է ունենան տանիք, սնունդ, ուսում, հագուստ եւ այլն եւ այլն, չէ՞, որ այս ընտանիքը պետք է դեռ հասցնի։ Բայց Երենես, դուք չեք հաշվի առնում, որ վթարի ենթարկվել է, հա, եւ չի նախատեսել, որ իր կյանքի ընթացքում այդ վթարը լինելու է, միգուցե իմ կարծիքով տանից դուրս գալիս նախատեսենք վթարներ, անհաջողություններ, աշխատանքի կորուստ, ունենանք վթարից հետո երեխա չեք ունեցել։ Այգերներ, տեսեք, ընտանիքը ի սկզբանե դժվարություններով ստեղծվել է, նրանք հաղթահարել են այդ դժվարությունները ինքնուրույն, այդ ընթացքում այո, շարունակել են ծնող դառնալ ոչ մեկ, երկու, այդպես 7 երեխայի համար, եւ միայն վթարն է, որ խախտել է նրանց պլանները։ Ինչ պատահեց ու ինչու այդպես եղավ, դադարից հետո միասին կիմանանք։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ուժերը մեկտեղ կենտրոնացնելով Մուշեղյանների 9 հոգանոց ընտանիքը լավի հույսով շարունակում է պայքարը, նրանք այսօր նաև մեր տաղավարում են։ Եթե ցանկություն ունեք օգնելու այս ընտանիքին, խնդրեմ արձագանքեք այցելելով մեր պաշտոնական կայք kisabatslusamutner.com կամ պարզապես զանգահարեք խմբագրություն
+37 4 60 53 17։ Մենք պատրաստ ենք դառնալու ձեր եւ նրանց միջև եղած կամուրջը բոլոր տեսակ օգնությունները փոխանցելու համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Եվ այսպես Հունան, ամեն ինչ կարծես փոխվել է ավտովթարից հետո։ Ինչ է տեղի ունեցել 2016 թվականին։ Կարող եք մանրամասնել։ Սարից խոտ եք բերենք, ասենք 160 հատ լաֆետի վրա ներք բառնենք, 170 հատ զլի վրա, էլի։ Դե դա սարից մի հատ հարց եկա երեխու հետ։ Նստավ կաբինկեն, ասի դլավ ես կլնեմ վերև, խոտի վրա, էլի։ Դա ասենք վեշտի ամեն ռեսի խոտի վրա մի 7 հոգով նստին գիչենք։ Այդ բաթ գետին մեկ չխոնավոտ է, լաֆետը հետևից գրշտեց։ Լաֆետը գրշտեց խոտը քանդվան սպուսկի վրա։ Այդտեղից ընկակ գետին էլ բան չեմ եշա։ Հետո աշկերտս բացի տեսա Իվանդանոսն է, Արսին ասի խեմ ես տնոր սառնի, ասես դու ես 10 օր ես տե։ Ինչ էր եղել այդ ընթացքում 10 օր գիտակցության չգալով, գուցե դուք պատմեք ամուսնու վիճակից։ Ինձ զանգեցին, ասացին ամուսինըդ ընկելա ձորը, ու հույս չկա, ձեն են տալիս չկա, ոտի կեսն ա երևում, այդտո որ եղել է ավտոյի մեջ։ Ես զանգեցի այդ խոտի տիրոջը, ինքը ասեց, հա, հիմա հիվանդանոցում են, կարա գա հիվանդանոց։ Մենք գնացինք հիվանդանոց, բժիշկը դուրս եկավ, ասեց, իզուրել եկել եք, կարակ տանեք, որովհետև ինքը չի մնա։ Ինքը կար։ Որ հիվանդանոցում են այդ։ Մեր Վարդենիսում։ Ահա, Վարդենիսում այդքան ուղիղ ասում են, հա, հիվանդատիրոջը։ Իսկ մանը այդ խոտի տերը դուրս եկավ, իրա դոշերից հավաքեց, ասեց, «Էդի ասելու բանա, որ դու կանգնում ես հարազատներին, տես բան ես ասում»։ Ինքը ներքին առնահոսություն էր տվել, գիտակցությունը կորցրել էր, տեղափոխեցին շտապ օգնության մեքենայով քաղաք Էրեբունի հիվանդանոց։ 7 օր մնաց կոմայի մեջ, 7 օր հետո կոմայից դուրս եկավ, երևի ամիս մնաց Էրեբունի հիվանդանոց։ Դրանից հետո տարել ենք տուն, ինքը քայլել է խադունուկով, միջև սկսեց ձեռնափայտով, նոր այս վերջերքը սկսել է առանցքայտի քայլել։ Որքան էր բարձրությունը այդ ձորի, որ գրորվել եք ներքև։ Ահագին բարձր էր։ Եկա բարձր էր։ Էլի մարդիկ էին եղել ձեր հետ այդ խոտի դեզի վրա, թե մենակ դուք էիք։ Մինչ ցաներ ես եմ ելը։ Եղել էին մի 4-5 հոգի եղել էին, ուղղակի մեջների ծաներն ինքն էին։ Ամենածաները ոսնացվածներ։ Մեքենայի վարորդին բա ինչ որ բան եղել է։ Չէ, ավտոն էր ավիրվել։ Ահա, չէ, ես զուտ ուղղակի կուզեմ, հա, հերոստատիտողը իմանամ, որ Բեռնատար մեքենան անվանումը հուշում է։ Բեռներ տեղափոխելու համար է ու որևէ կերպ չի կարելի բեռների մասում խոտերի վրա այդ բարձրության, չէ, մարդ տեղափոխել, տեսեք ինչ սարսափելի դեպք է։ Կրթվածության եւ հա որոշակի իրավագիտական մասն ենք խոսում։ 99% դեպքերում անգամ հա գյուղական պայմաններում ապրող թեկուզ բարձրագույն կրթություն ստացած մարդուն երբևիցե չես համոզի, որ ինքը միապել հավելյալ մեքենա տանի սար, որպես այդ ծարից ինքը։ Բայց ինչ վատ բան կա, եթե մենք, ես հիմա դա եմ փորձում քարոզել։ Վատ բան չկա, շատ լավ բան է քարոզում, բայց մեկը չի փոխում։ Առավելևս 7 երեխաների հայրը ընդամենը չէ կարա մի քիչ ինքն իրա մասին մտածի, զգույշ լինի, այսինքն ավելորդ այդ զգուշությունը ոչ մեկի չի խանգարել։ Ես հասկանում եմ, ես ինքս տեսել եմ ինչպես են ճանապարհորդում, չէ, այդ մասում ընդեղ հովա եւ այլն շփվում եք ձեր ընկերներով, բայց տեսնում եք ինչ հետևանքներ ա լինում, այսինքն ստեղ ոչ թե մենք քննադատում ենք, այլ ընդամենը պրոֆիլակտիկ, կարծում եմ կարելի է եւս մեկ անգամ զգուշացնել, որ այդ անվտանգության կանոնները գյուղում, քաղաքում, ցանկացած երկրում նույնն է։ Մենք Հունանի առողջական խնդիրների մասին նաև խոսեցինք Գեղամասարի առողջության առաջնային պահպանման կենտրոնի տնօրենի, ընտանեկան բժշկի Լուսինե Ռոստոմյանի հետ։ Լսենք ինչ ներ նա մեզ պատմում։ Ուրեմն կուններ աչիստորին վերջույթի հետ տրավմատիկ վնասվածք մի քանի տարի առաջ, եւ այստեղ մետաղական օստեոսինթեզով վիրահատություն արվել եւ հաշմանդամություն ահանել։ Նաեւ ուներ մոտ մի տարի, երկու տարի առաջ էլ ուներ մեխանիկական անանցելիություն աղիքային, որի կապակցությամբ վիրահատվել է։ Ներկապային ինքը հաշմանդամությունը իր երկարացրել են 1 տարով, վիճակներ կնոջ հետ խոսեցի, ասեց հարմար է, ոչինչ, ուղղակի ցավեր ունի, դե բնականաբար ոտքը վիրահատված է, այդ ցավերը կլինի։ Ամեն դեպքում հանելուց էլ ինքը հաշմանդամ է, երրորդ խմբի հաշմանդամը ինքը, այդպես ձեղչեր էլ կլինեն, եթե ոչ անվճար։ Վթարի դեպքում կոնկրետ այդ ոտքի վնասումն է, իսկ աղիների մեխանիկական անանցելիությունը, դա չեմ կարող ասել ինչի հետ է կապված։ Գիտեք, ես պարոն Մուրադյան, առաջինը ուզում եմ ձեր խոսքին անդրադառնամ, որ Վարդենիսում հենց այդպես էլ ասել են,
որ չի ապրի։ Իհարկե բժիշկը իրավունք չունի նման արտահայտություն անել, բայց հաշվի առնելով այն բազմակի տրավմաները, որոնք կյանքի հետ բացարձակ անհամատեղելի են, բնականաբար առաջին միտքը բժիշկի, ես ինքս հիմա իմ մեջ եմ ուզում վերաքննել, որ ինքս կմտածեի հենց այդ նույն ձև։ Կբարձրաձայնեիք նաև դա։ Չէ, ես նախորոք ասեցի, որ բժիշկը իրավունք չունի նման արտահայտություն անել, բայց այն միտքը, որ ծագել է իր մեջ, որ այո, այս բազմակի կոտրվածքները եւ վնասվածքները, լյարդի պատրվածքը, փայցախի պատրվածքը եւ այլ ամբողջ զստոսկրի բոլոր ոսկորների կոտրվածք, դիմային ոսկորների կոտրվածք, բնականաբար առաջի միտքը մտածում ես, որ կարող այս ամբողջ փաթեթը կոտրվածքների անհամատեղելի է։ Բժշկուհի Մանուկյան նման դեպքերում են ասում, որ բժիշկները հրաշագործեն, նման տեսակ իրավիճակներում է, որ բժիշկները կատարում են իրենց աշխատանքը, որից հետո խոնարհվում ես նրանց աշխատանքի առաջ, եւ ինչու պիտի ստացվի, որ վարդեն իսում ասում են, իզուր եք եկել, ձեր հիվանդին ոչինչով չեք կարող օգնել, բերում են մայրաքաղաք, մայրաքաղաքում բժիշկները փորձում են անել իրենց աշխատանքը, եւ եթե չհասցնեն մայրաքաղաք, նշանակում է մարզային բժշկությունը շնորհակալություն, ցտեսություն։ Այո, մարզային բժշկությունը խայտառակ վիճակում է, մենք շատ լավ գիտենք։ Բնականաբար վարդենիսի այս խղճուկ, այսպես ասած, գործիքային եւ այլ հնարավորություններով հիվանդանոցը բնականաբար չէր կարող ոչինչով օգնել։ Ես դա ընդունում եմ բժիշկը, այդ է բժիշկի հնարավորությունը։ Տիկին Մանուկյան, մենք հիմա հարմարվում ենք այդ մտքի հետ, դուք հասկանում եք։ Պարոն Նուրիջանյանը խոսում էր կրթությունից, իմ համար շատ ավելի կարևոր է, երբ կրթություն, բարձրագույն կրթություն ստացած անձնավորությունը իրեն թույլ է տալիս նման արտահայտություն։ Հա, բացարձակ ոչ բժշկական էթիկայի ելնելով նման բան չի կարելի ասել, բնականաբար, բայց ինքը հասկացել է, որ ինքը այստեղ չի կարող օգնել, որտեղ ոչինչ չունի ձեռքի տակ։ Ավելի լավ չեն լինի հարազատներին ասել, ես չեմ կարող շտապ հասցրեք այսինչ հիվանդանոցը, քան ասել հույս չկա, գնացեք, որովհետև մենք հիմա այնքան ասում ենք մարզերի բժիշկները, մարզերի հիվանդանոցները, ու կարծես սովորական ընդունում ենք, որ մարզերում պիտի դա լինի բացի թողի վիճակում։ Ու մարզերում մարդիկ չեն ապրում, այնինչ Հայաստանի Հանրապետության բնակչության գերակշռող մասը ապրում է մարզերում, բայց բժշկական օգնությունը եւ կրթությունը ստանում են մայրաքաղաքում և գնում են մարզերում աշխատելու։ Հասկանում եք, և չեն վերադառնում մարզում աշխատել, որպեսզի բարելավի այդ մարզային բոլոր ոլորտները։ Այս մարզերը ունեն բարձրագույն կրթական հաստատություններ, որտեղ որ ավանդույթները, կարծում եմ, շատ հնացած են եւ վերանայման կարիք ունեն, բայց թերևս մի քանի մարզ կարելի է ոչ ձեր մարզը, այս դեպքում կարելի է բարձրաձայնել, որ բավականին շատ փոփոխությունների գնում են, թե հաստիքակազմ է երիտասարդանում, թե սկսում են համագործակցել, ոչ թե որ բոլորը գնում են հերակա սովորում են վճարովի, եթե աղջիկ է դիպլոմը օժիտի համար է, եթե տղա է, ինչ որ մի բան է դիպլոմի հետ կանի կամ չի անի։ Բժշկուհի Մանուկյան, այն փաստացի տվյալները, որոնք առողջության հետ կապված դուք ունեք ձեր ձեռքի տակ ու ասում եք ծայրահեղ է եղել վիճակը, այնինչ մենք հիմա տեսնում ենք։ Ես այնինչ հիմա մենք տեսնում ենք, այս իմ երկրորդ միտքը ուզում էի շարունակել, հունան դուք բացարձակ առողջ եք հիմա, ի համեմատ նրան ինչ եղել է, միգուցե հիմա ունեք ցավեր եւ այլ, շատ արտակարգ կատարվել են բոլոր միջամտությունները։ Երրորդ խմբի հաշմանդամ է ամեն դեպքում։ Ամեն դեպքում, որովհետեւ դեռ մենք ունենք օստեոսինթեզի այդ մարմինները, մետաղական սարքերը դեռ ոտքում են, դրա համար կարգը կա, անգամ նաեւ այդ, որ բժշկուհին ասեց, ես չգիտեմ ինչից է առաջացել այլ անցանելությունը, ես կարծում եմ այն արյունը, որ լցվել է որովայնում եւ առաջացրել է տարիների ընթացքում կպումներ, դա էլ հենց հանդիսացել է կպումային հիվանդության հետևանքը եւ բերել անանցանելության։ Վերջնական օգնությունը մայրաքաղաքում է եղել։ Այո, երկուսն էլ եղել է մայրաքաղաքում եւ երկու օգնության հետևանքում էլ մենք շատ սակավ մնացորդային երևույթներ ունենք, այս այն շատ ուրախացնում եւ ես սա կուզեմ, որ լինի նաև մարզերում, հասկանում եք, ինչու օրինակ Վանաձորի մարզում կարող է կատարվել սրտի վիրահատություն, իսկ Լոռու մարզում, Վանաձոր քաղաքում, իսկ օրինակ Գեղարքունիքում, Վարդենիսում չի կատարվում այդ վիրահատությունը, եւ անհապաղ հիվանդը պետք է հասնի մայրաքաղաք եւ չգիտես ճանապարհին ինչ կարող է լինել։ Հիմա առողջական խնդիրների առումով դեռ են մետաղե կոնստրուկցիաները, որոնք օգտագործվել են իրար հավ
հավաքելու համար մարմնի կոտրված մասերը մնում են ներսում։ Հա, ոտքի մեջ։ Ինչու՞ չէ կարել վիրահատությունը դրանք անելու համար։ Սկզբից ասացին թող մնա, որովհետև կարողա չկարողանա քայլի, ոտքավորվի, կոտրվի նորից։ Իսկ այս վերջում որ տարանք անելու, նախ տեղ չկար, որովհետև այս զինվորները այս պատերազմի ժամանակներն էր, ընդհանրապես տեղ չկար։ Հետո ասացին գնացեք, թուղթ բերեք, թուղթ բերեցին, ասին կես գին կանենք։ Մենք անվճար կանենք, բայց դուք պիտի ձեր մաղարի չնանեք։ Այսինքն 200 քանի հազար էր, դրա կեսը պիտի մաղարի չանեինք։ Հիմնականում դրա համար չկարողացանք։ Մի կողմից չես ցանկանում մեղք վերցնել ու կոնկրետ հավատալ, բայց մյուս կողմից էլ մարդիկ իմաստ չունի ստելու։ Ես միանշանակ չեմ հավատում։ Ես հիմա ձեզ բացատրեմ, դուք էլ կհամաձայնվեք ինձ հետ։ 200 000 ձեզ ասել են, որ կատարվում է վիրահատությունը, հա, քանի որ երրորդ կարգի է, ինքը մասնակի պետք է վճարել, այսինքն 50%-ը, այն մաղարիչ կոչվածը, որ տիկինը հնչեցրեց, դա երկրորդ 50%-ն էր, որ պետք է կասավճարվեր։ Որտե՞ղ է այդ բառը վերցրել, այս դեպքի հետ կապված, ես այդ չեմ հասկանում։ Ես Աստծո դեմն եմ խոսում, ես խափելու ոչինչ չունեմ։ Ես իմ երեխայքի փարոսի թղթերն եմ տարել, իրա թղթն եմ տարել, ինձ ասացին լրիվ անվճար է։ Բժիշկը ինձ ասեց, պիտի մաղարի չանես։ Ես ոչ ցուցխոսալու բան եմ, ոչ էլ ինչ որ։ Մի րոպե, Տիկին Մանուկյան, դուք որ ասում եք, այդ մի մասը պետք է վճարի, դա հաշմանդամության չէ, խմբի հետ էր կապված, այսինքն երրորդ խումբը անվճար չի, այո։ Լրիվ անվճար չի, այսինքն 50% մի մասը պետք է պետությունը վճարել, մի մասը, քանի որ նաև այս բազմազավակության մեջ են գտնվում, փաստորեն լրիվ անվճարի տակ է։ Պետք չէ, մյուս 50%-ը կարող է, օրինակ, փարոսի հիմքով զեղչվել, իմ կարծիքով դժվար թե։ Ես կարծում եմ, որ դժվար թե, որովհետև արդեն հիմքը ընդունվում հաշմանդամության կարգը։ Բայց բոլոր դեպքերում, գիտեք, եթե այդքանը բացատրեին, ինձ թվում է այդ տերմինը, որ օգտագործում է, չէ՞, այսպես պարգևա վճար տալ եւ այլն, իմաստը որն է, պնդում է քաղաքացին։ Ես չեմ կարծում, որ դա կարելի է հորինել, դա բավականին լուրջ պնդում է, որը կարելի է։ Իսկ այն ժամանակ, երբ որ անգիտակից Վարդենիսում ձեզ ասեցին, որ փրկելը անհնար է, տեղափոխեցին Երևան, այդ ժամանակ ձեզանից գումար պահանջել են կատարված աշխատանքի համար։ Իրա Վարդենիսում չէ։ Էստեղ։ Բոլորը եղել է վճարովի։ Ո՞վ է վճարել։ Ում պատճառով որ եղել է այդ։ Իսկ այս երկրորդ անգամ, որ տարել ենք թոքերի անանցանելություններ աղիքային, այդ ժամանակ, ես այդ ժամանակ, որ մենք տարել ենք իրան վիրահատելու, բացարձակ անվճար են արել իմ երեխեքի փարոսի թղթով։ Բացարձակ ինձանից անվճար են արել, որպես կյանքին սպառնացող։ Չէ, որպես ես բազմազավակ, ես փարոսի տեղից թուղթ եմ տարել, այդ թուղթը հիմա վրա իրան վիրահատություն արել։ Չէ, Տիկին Մանուկյան, դուք ինձ թվում եք ուղորթեք, եթե անձը կյանքին սպառնացող այդ վտանգով բերվում է հիվանդանոց, դա հրատապ ու անվճար չի։ Այո, դա շատ հրատապ ու անվճար։ Այսինքն չեն կարող, չէ՞, ասեն գնա բեր փարոսի թուղթ, դա պարտադիր անվճար, ես հույս ունեմ այդպես է, ճշտում եմ։ Այո, դա այդպես է։ Քննարկված խնդիրներից հետո խնդիրները նաև շարունակել են ընտանիքի սոցիալական կյանքում առողջությունից զատ գոյություն ունենալ, այդ մասին մեզ պատմեցին նաև հարևանները, եկեք լսենք նրանց։ Դե թուշակ է ստանում, երեխեքների միջոցով մի քիչ հանձնանդ են ենթում, աշխատում են, որ իրանք գոյատևեն։ Աշխատում են, երեխեքներն են աշխատում ամբողջ օր, որ հետ օգնում են, հանդ են գնում, հերթի են ենթում, որ գոյատևեն։ Իրանց գումարն չկրվան ծրագրեն, ես էլ չհասկանամ ինչ են անում։ Շատ խելոք, շատ վերին աստիճանի խելոք մարդիկ են։ Սաղ, լեռիվն էլ, մեծն էլ, փոքրն էլ հարգում են, թե մարդուն, թե արծին, թե երեխեքին, երեխեքը տանջվում են։ Դե որ չկա, ֆինանս չկա, աշխատանք որևի տեղից չկա, պստիպած երեխան ոնց որ պետք է գարի հերթ է, դա օրվա մեջ արա 2500 դրամ, դրամս կիրա դամաշնիկի փողը չի։ Խելոք, աշխատասեր, մենք ոնց որ մի տան ընտանիք ենք, էլի գալիս են, գնում են մեր տուն, այսքան ժամանակ մենք իրար հարևան ենք, մի վատ բան մենք չենք տեսել։ Սաղոր դաշտերը նուրիշի համար ոչխարի հերթ են ետում, կուվերի հերթ են ետում, որ կարողանան այդ մարդիկ գոնե իրանց որը հացը հայթայթեն իրանց երեխեքին, չգնան պարտքանեն, եսանեն, են անեն։ Իրանք նենց ընտանիք են, որ աշխատում են, դժվար օրվա հացի, իրանք երեխեքը հալի այսքան ժամանակ ոչ մի օր էլ սովաշ չեն մնացել։
Գովելի ընտանիք, նախանձելի հարևաններ, թերևս մեզանից յուրաքանչյուրը ուղղակի երջանիկ է ապրել նման հարևանությամբ, բայց սիրելի ընտանիք, հարևանների կողմից մի կարևոր բան հնչեց, որը որ ձեր ունեցած անարդարությունների և դժվարությունների կողքին կրկին դառնում է անարդարություն, երեխաների անընդհատ աշխատելը, դուք ունեք մեկնաբանություն, ինչքան են աշխատում, արդյոք պետք է աշխատեն, կարելի է, որ աշխատեն։ Եթե նույնիսկ երեխաները գյուղում պիտի աշխատեն, ձեր երեխաների ուսմանը խանգարում է իրենց աշխատանքը։ Քիչ, չէ, այդքան չէ։ Քիչ թե շատ, եկեք դուք չորոշեք։ Խանգարում է թե ոչ, դպրոց գնում են։ Գնում են, հա։ Ամեն օր։ Ամեն օր չէ։ Որքան հաճախ են բացակայում։ Ոչ հաճախ, բայց բացակայում են։ Որքան հաճախ են բացակայում, ոչ հաճախը ո՞րն է։ Դե շատ չեն բացակայում։ Շաբաթվա 5 օրից քանի՞ստ են դպրոցում։ 2 օր։ 2 օր գնում։ Տունը, տունը։ Հիմնականում դասերից հետո են գնում։ Դեսեք, դուք հիմա փորձում եք արդարացնել այն փաստը պարագան, որ ձեր երեխաները ուսման հաշվին գումար են աշխատում, բայց լավ, այստեղ արդարացրեցիք, բայց իրականությունը դուք ձեր մեջ հո լավ գիտեք, դուք հո լավ գիտեք, որ ուսումը հիմա կարևորագույն հարցն է մեր կենցաղում։ Վաղը միշտ այդ երեխաները իրենց ապագան պիտի կերտեն, հասկանում եք։ Ես նոր մտովի նստած հաշվարկեմ, դուք ստանում եք թոշակ, երեխաների գումար և ձեր ամուսինը աշխատում է որքան որ կարողանում է։ Հասկանում եմ դժվար է, հասկանում եմ մեծ ընտանիք եք, երեխաները շատ են, բայց արդյոք երեխաների ուսման հաշվին պետք է այդ գումարը վաստակեն։ Այնուամենայնիվ շեշտը պիտի դրվի ուսման վրա, ամեն ինչից անկախ, ինչքան էլ դժվար լինի, ինչքան էլ որպես ծնողներ չհասցնեք, շուտով դուք էլ կաշխատեք, չէ, որովհետև ես ինչքան տեսա դուք դեռ փոքրիկ երեխա ունեք գրկի, բայց երեխաների ուսումը չպիտի վտանգվի ոչ մի պարագայի։ 7 երեխաներից քանի՞ս են զբաղված այդ աշխատանքներով ձեզ օգնելու։ 2 տղաներս, 1 էլ աղջիկս։ Քանի տարեկան են զբաղվածները։ 13, 12, 14։ Բոլորը դպրոցահասակ են։ Այդ թվում նաև աղջիկով զբաղվում է։ Այսինքն տիկին Մերաբյան, ամբողջ այս հասունացման շրջանը, որ երեխաները պետք է արդեն ինքնազարգացմամբ, ինքնաճանաչմամբ զբաղվեն, տարված են աշխատանքով, տարված են խնդիր լուծելով։ Ուզում եմ ձեր խոսքից հղում անենք ընտանիքին, միգուցե նրանք հենց այս պահին դա տեսնեն, որովհետև մի տեսակ գիտեք, բնակության վայրը հաճախ չի նպաստում, որ մենք խնդիրը տեսնենք, իսկ նման մեթոդներով հեշտ ենք տեսնում, չէ՞ մեր թերությունները։ Անպայման երեխաների ներգրավեք ուսման մեջ, տիկին Մարիա, պարոն Հունան, պարոն Հունան, տեսեք, եթե տիկին Մարիան այսօր լիներ իր սիրած աշխատանքի մեջ, դուք կունենայք ստաբիլ եկամուտ, դուք կունենայք բնակարանի համար հերթում գրանցված, դա այն ոլորտն է, ռազմական ոլորտը, որտեղ այդ արտոնությունները կա, նույնիսկ չեմ բացառում, որ դուք նույնպես կարող էիք շարունակել զինվորագրվելուց հետո ձեր ծառայությունը, այսինքն պետության համար կլինեք մի ընտանիք, որտեղ որ էլ ավելի օգուտ կտաք, քան այն գործը, որը որ այս պահին անում եք, էլի շատ օգտակար է, ոչ ոք թող չհերագնահատի այն աշխատանքը, որ դուք անում եք, պարզապես բոլորիս խնդիրը աճող սերունդն է։ Ուժերը մեկտեղ այս ընտանիքում, նույնիսկ երեխաները ծնողների կողքին, փորձում են քարը քարին դնել, որպեսզի վաղը մի քիչ ամեն ինչ ավելի լավ լինի, իսկ ամեն ինչ փոխվեց Հունանի ավտովթարից հետո, դադարից հետո մենք շարունակում ենք մանրամասները։ Յոթ անչափահաս երեխաների ծնողները ինքնուրույն փորձում էին պատին տանիք սարքել, տանիքից տուն դարձնեին, բայց ամեն ինչ չստացվեց այնպես, ինչպես պլանավորել էին։ Պատճառների մասին խոսում ենք այսօր մեր տաղավարում։ Սա կիսաբաց լուսավուտներն է, մենք վերադառնում ենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար, ձեզ հիշեցնելով այն մասին, որ հնարավորության դեպքում խնդրում ենք աջակցել այս ընտանիքին, այցելելով մեր պաշտոնական կայք www.kisabatslusamutner.com կամ պարզապես զանգահարել խմբագրություն +37 40 60 33 17։ Երեխաների ուսում ստանալու վերաբերյալ մենք խոսեցինք նաև Նելի Վարդանյանի հետ, Արփունքի միջնակարգ դպրոցի տնորենն է մեր եթերում։ Խնդրելով
Ձեզ ենք բերում դպրոցից երեխեքին, հանասունների հերթ են գնում, պահում են, օգնում են իրանց հայրիկին, հիմնականում ասել եմ, այնպես արեք, գոնե դասապրոցեսից հետո առավոտ գան դասի, կեսօրին եթե ընտանիքը կարիքն ունի, թող օգնեն։ Իրանց երեխեքն են, իրանք գիտեն, ոնց են իրանց երեխեքի հետ վերաբերում ճիշտ աշահագործում են, բայց ամեն դեպքում բազմազավակ ընտանիք են։ Զանգով, դասվեկի շնորհիվ, ծնողի հետ համագործակցելով առավոտ թե բերում են, գալիս են կեսօրից հետո, դե իհարկե սեզոնային էս կարնալ սկիզբ աշուն, թե չէ ձմեռը հաճախում են։ Ես ընթացքում, երբ որ լինում է բացակայությունները, զանգում եմ ծնողին, ասում է օգնող չունենք, ունանը մենակա, դրա համար չեն եկել այսօր վրեժը, դրա համար չի եկել այսօր Ասիան, ինքաններով ասում է, այսօր էս մի երեխեն չի եկել, այսօր են մի երեխեն չի եկել։ Ես ինքս ծնողին ասել եմ, հասունացած աղջիկ երեխայա, հիանում ես, որ ձին նստած սլանում է, չի կարելի, աղջիկ երեխայա, մի արեք այդպիսի բան, դաշտում 100 բան կարա տեղի ունենա։ Ես ինքս զգուշացրել եմ ծնողին բազմիցս, ծնողը արդեն թոմտած, խելացի լավ, համեստ, աղջիկ երեխայա, նայում ես, հիանում եմ պես ախոսում, հետևով, որ ասեմ, Մարիան հետևողական չէ, հետևողական ա, ինքը հետևողական ա, նեն չի, որ անտարբեր ծնողա, ուշադիր ծնողա, երբ կանչենք կներկայանա, կասի, կհամագործակցի մեր հետ։ Ցավով հաստենք, որ տնօրենն անում է այդպիսի արտահայտություն, եթե կրթված առավել ես մանկավարժական կրթություն ստացած մարդն ասում է, իրանց երեխաներն են ինչ ուզում են անում են, շահագործում են, անգամ էական չի, հա, կուզենայի բոլորն իմանան, որ երեխաները երբևիցե ձեր սեփականությունը չեն և չեք կարող վարվել ոնց ուզում եք։ Մեծածես չի վերաբերում, էլ դուք, ես հասկանում եմ, որ ձեր միտումները բարի, դուք հիմա արդեն ունեք այն փաստը, ինչը ունեք, հայտիկին Սարգսյանը, որ ասում էր հաշվարկ եւ այլն, իրանք եթե այդ հաշվարկն առանց լինեին, այդքան երեխա չէին ունենա, որովհետեւ եթե իմ կարծիքով ասելը փաստը, որ ունենք, դա փաստ չի, դա շատ իմ կարծիքով ողբերգություն է, որովհետեւ տեսեք, ես հասկանում եմ, մենք հատական կտանք, դա մենք ենք տալիս, բայց մենք բոլորս հաստատ 7 երեխա ենք, ել մենք էլ, այո, 7 երեխան, մենք արժանի ենք, որ ունենանք պետություն, ով կանգնի 7 երեխայի մեջքին, վթարի ենթարկված տղամարդու մեջքին, սոցիալապես անապահով ընտանիքի մեջքին, միանշանակ դա կասկածի տակ չի դրվում, բայց մյուս կողմից, եթե մենք ապրում ենք այս պետությունում, մեզ կյանքը տալիս է ուղեղ, չգիտեմ, գլուխ, ձերքեր, կամք, հասկանում եք, այսինքն ամեն ինչ գցել պետության վրա, համայնքի, կյանքի, բախտի վրա, դա խնդիրը չի լուծում։ Ես չեմ ընդունում այդ մոտեցումը կյանքի, որ ամեն ինչ վատ է ու դա փաստ է, այդ փաստը պետք է շտկել։ Բայց եթե նույնիսկ չեք ընդունում, քաղաքացին եթե չի կատարում իր պարտականությունները, նույն այդ համայնքը, պետությունը եւ մնացյալը չեն պարտադրողը օրենքի կիրառման, դրա մասին է խոսքը, ինչքան էլ մենք ընդունենք, չընդունենք դա, դա է օրենքը։ Այո, բայց օրենքի միջամտությունը լինում է ի վնաս ծնողի, այսինքն պետությունը ոչ թե գալիս նստում է տանը, պահում է երեխա, հարցնում է ով որտեղ է ուզում աշխատի կամ նստի բազմոցին, այլ պետությունը հարկադրանքի խիստ միջոց է կիրառում, կտրում է իրարից ծնող երեխային, դա եւս նախընտրելի չի, այսինքն այս պատմության մեջ մենք ունենք երկու մինուս, վատ պետություն, վատ վարքիտեր, սոցիալական առումով վատ վարքիտեր, քաղաքացի, մինուսը մինուսին, այս դեպքում մինուս է տալիս երեխաների համար։ Մարիա, միևնույն ժամանակ չեմ կարող չնկատել մեր նախնական զրույցից մի հատված, որ դուք հենց երեխաների ապագայով մտահոգված էիք ուզում բնակավայրը փոխել, որ դուք ուզում էիք մայրաքաղաքին ավելի մոտ լինել, որովհետև երեխաները պիտի ստանան ուսում։ Տեսեք, նժարի վրա եմ դնում ձեր երկու հանգամանքներ, առածները քայլերի առումով, որ երեխաները հիմա դպրոց չեն գնում շատ հաճախ կամ բացակայությունները շատ են, եկեք այսպես ասեմ, եւ մյուս կողմից ձեր պլանները երեխաների հետ կապված, որ նրանք պիտի ստանան ուսում այն ինչ ուզել եք դուք, բայց չեք կարողացել, ո՞նց եք այս ամեն ինչը իրար հետ համադրելու։ Իմ երեխեքը ոչ թե շատ հաճախ են բացակայում, այլ շատ քիչ են բացակայում, դա մեկ, երկրորդ էլ ընդեղ ես չեմ ուզում փակագծեր բացեմ, ուղղակի ես ուզում եմ, որ իմ երեխեք մոտիկ լինեն քաղաքին, որ փակագծեր ինչ առումով պիտի բացեք, ամեն մեկը միտեղ կարողանան ընդունել սովորեն, բացեք փակագծերը, ինչ նա խնդիրը, չէ, ինչի՞ չէ, ուղղակի չէ, ուղղակի ես կուզեի, որ մոտիկ լիներ, որովհետեւ մեր մոտ չկան այստեղ, որ երեխեքը ընդունվեն, սովորեն, իրանց ուզած տեղը։ Վերապահումով են մոտենում ձեր երեխաներին։ Չէ, տեսեք, նախ ձեր չեն այնքան հայ է հնչում, ցավոք սրտի, ես կարող եմ սխալվել։ Դե
տեսեք, օրինակ մեղադրել, որ իրենք ունեցել են շատ երեխաներ, բայց ոչ մեկ չի մեղադրում։ Ես հիմա ուզում եմ պաշտոնապես ասել, որ շնորհակալ եմ ձեզանից, որ դուք ունեցել եք 7 երեխա, պարզապես հանգամանքներից ելնելով, դուք հիմա չեք կարողանում ապահովել ձեր երեխաներին նրանով, ինչ որ դուք կուզենայիք։ Ես վստահ եմ, որ դուք շատ մեծ ապագա եք տեսնում, քանի որ դուք նշեցիք, պարոն Մուրադյան, ես կարծում եմ, որ այստեղ խնդիրը պետք է ուղղակի տեսնել պետության հիմքում, ամենաշատը սա է։ Մենք չկարող տեսնել այն, ինչը չկա, հասկանում եք, մենք ուզում ենք տեսնել այն, ինչը չկա։ Մենք կարող ենք պահանջել պետությունից, որ լինի, բայց երբ որ այս օրով դա չկա, չի կարելի երեխային մեծացնել այն հույսով, որ դա պետքա լիներ։ Գիտես, Բալիկ ջան, եթե մենք ունենայինք լավ պետություն, դու հիմա կգնայիր դպրոց, կխաղայիր, կզարգանայ, բայց չունենք, դա երեխայի խնդիրը չէ։ Երեխաներին լսելուց հետո էլ մենք այլ եզրակացություններ անենք։ Տեսնեք, թե 7 երեխաներից 2-ը ինչ պատմեցին մեր տեսախցիկի առաջ։ Ես առավոտները գնում եմ դպրոց, գալիս եմ, մայրիկիս օգնում եմ, քույրիկիս խնամում եմ, ես օգնում եմ մայրիկիս հատակն ենք սրբում, ամաններն եմ լվանում, ես երազում եմ, որ տիկնիկ ունենամ, խաղամ, ուզում եմ երկրում խաղաղություն լինի, որ շուտ զինվորները գան իրանց մայրիկների մոտ։ Ես դասերից հետո գալիս եմ, գնում հայրիկիս օգնելու, նոթե նա չի կարում գն, բազի չի կարում անի, ինա հիվանդա, այդ պայժառով ես գալիս եմ, գնում հայրիկիս օգնելու անասունեն։ Սար բարձրանելը դժվար է, ես խղճում եմ հայրիկին, ես գալիս եմ, գնում իրեն հայրիկին օգնելու անասունեն, շատ դժվար է պահել, կովեր շատ չարչարում են, ես ուզում եմ գնալ ոչխաների մոտ, ոչխաները հանգիստ են, կովերը փախնում են, կորում են, պետք է ուշադ լինենք։ Ես սիրում եմ սար գնալ, որտեղ այնտեղ մաքուր օդա և այնտեղ խախանդա, ուզում եմ սպորտային հեծանիվ ունենալ, այրկիս, այրկիս մոտ այդքան գումար չկա, որ առնեն։ Ես իմ ընկերներին հետ ունեն, ես իրանց հետ խաղում եմ, իրանց հետ քշում եմ։ Հասկանում եք, աղջիկը երազում ունենա տիկնիկ, տղան երազում գնա ոչխարների մոտ, ծայրահեղության մասին ենք, իսկ մենք գիտեմ, ես ձեզ շարունակեմ, մենք ոչ մեկ չի ասում, որ վատ է երեխա, մենք ասում ենք, որ երեխան պիտի լինի առողջ, ապահովված, որ անգամ տիկնիկի մասին աղջիկը չերազի, որ անգամ տղան չերազի հեծանիվի մասին, հետևաբար, որպեսի երեխաները ունենալու ժամանակ հաշվարկել, որ երրորդին չեն կարողանում ապահովենք, չորրորդին եւս, 5-ը, 6-ը, 7-ը, բա հետո։ Եվ Տիկին Սարգսյան, վերջապես հարգելի փորձագետներ, բոլորս ընտանիքներ ունենք եւ բոլորս սկսել ենք այսպես կոչված զրոյից, ինչպես մենք, հա, ոչ ոք այսպես միանգամից սկուտեղի վրա մատուցված ինչ որ արտակարգ պայմաններում չի սկսել իր կյանքը, բայց եւ բոլորս գիտենք, որ կյանքի ընթացքում կարող են լինել հիվանդություններ, պատահարներ, վթարներ, մենք դրան պիտի պատրաստվենք, դա ես այս բառը անընդհատ ինձ ուղակի սենց սղոցում է, վթարից հետո փոխվեց, ինչի վթարից հետո փոխվեց, պարոն Մուրադյան, 11 տարի ամուսնացած են եղել, մինչև վթարը, 11 տարվա մեջ քանի երեխա եք ունեցել, ավելի քան վստահ եմ, որ դուք չեք պլանավորել, պատահական ստացվել է, բնականաբար պիտի ծնվեին, ավելի քան վստահ եմ, գումարած այն փաստը, որ երրորդ երեխայից հետո միլիոն ու կես երեխայի համար գումարը ստացել են, եւս ոչ մի բան չի ավելացել այդ գումարով։ Տեսեք, ես հասկանում եմ, թե ինչ է նշանակում ձեր խոսքը, բայց միևնույն ժամանակ արդյոք պետք չէ օգնել այս ընտանիքին, որովհետեւ այդ 7 երեխաներից որևէ մեկը այնպես չի, որ անհետանալու է։ Այո, պարոն Մուրադյան, այո, հասկանում եմ, որ ընտանիքի ինչ որ բանից դրթված է արել, ինչ որ բանում գուցե սխալ ընտրություն է կատարել, ինչ որ խաչմերուկից ճիշտ ուղությամբ չի գնացել, ընտանիքի օգ այսօրվա բարձրաձայնելը մեկ այլ ընտանիքին կոգնի այդպես չանել, գիտեք, քննադատելուց պետք է թիրախային դա անել, որ դու այստեղից մարդիկ դուրս գալուց հետո հասկանան, որ սխալ են եղել, բայց միևնույն ժամանակ ուղիշ գտնեն իրենց մեջ ապրելու ու ճիշտ տանելու, ոչ թե կոտրված գնալու։ Միայն ափսոսանքն է երեխաների, տեսեք, դուք ձեր ընտանիքը, ձեր երեխաները, մենք կապվածություն միմյանց հետ չունենք, միակ այս ամեն ինչի մեջ ես մի բան եմ զգում, ափսոսանք երիտասարդ մատղաշ երեխաների ապագայի համար, շատ լավ կարող էին մասնագետներ դառնալ,
Եվ այլն, եւ այլն, եւ այլն։ Ինչի՞ պետք է Ռիջանյան։ Հարգելի փորձագետներ, ես չեմ ուզում որևէ առումով խոսել անցյալ ժամանակով։ Անկեղծ չեմ ուզում, որովհետեւ որևէ բանի ժամանակը այդ անվերադարձ անցած չէ։ Այս պահին էլ կարելի է վերսկսել ուսումը, այս պահին էլ կարելի է երեխաներին տալ հնարավորություն։ Միևնույն ժամանակ առաջին է, որ ուզում եմ, դուք ինքներդ ձեզ հավատաք։ Չգտնեք պատճառներ, որոնցով դուք առաջնորդվելով չեք անում մի բան։ Հակառակը գտնեք արդարացումներ, որ հենց այս առումով պիտի շարժվենք առաջ։ Ես հուսով եմ, որ ձեր կողքին կկանգնեն բազմաթիվ մարդիկ, ու այդ կողքին կանգնելով ձեզ կտան հնարավորություն առաջ շարժվելու։ Բայց մի բան եմ խնդրում, այդ օգնությունը նպատակային օգտագործեք ընտանիքում մեծացող երեխաները, որպեսզի մի քիչ ավելիին հասնեն, քան իրենց ծնողները։ Խնդրանքս դա է։ Եվ վերջին խնդրանքս, իհարկե, հեռուստադիտողին ուղված։ Խնդրում եմ, արձագանքեք, այցելեք մեր պաշտոնական կայք, կատարեք առցանց նվիրատվություն կամ զանգարեք խմբագրություն։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։